Հոկտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանն ընդունեց Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Նիլս Մուիժնիեքսին և նրան ուղեկցող անձանց։ Ողջունելով հյուրերին, Վլադիմիր Գասպարյանը կարևորեց եվրոպական կառույցների հետ համագործակցությունը, մասնավորապես մարդու իրավունքների պաշտպանության բնագավառում, ընդգծելով, որ հիմնախնդիրը համակարգում ընթացող բարեփոխումների շրջանակում է և այդ ուղղությամբ զգալի քայլեր են կատարվել։ Մենք մեր մոտեցումներն ու սկզբունքներն ենք փոխել հասարակության հետ աշխատանքի և մեր թեզերից գլխավորը հենց մարդու իրավունքներն են։ Ես մեր ոստիկաններից պահանջում եմ, որպիսի մեր ոստիկանը ընկալի, որ սկզբից նա քաղաքացի է, հետո ոստիկան, և պետք է ոստիկանի մեջ քաղաքացին և ոստիկանը երկխոսեն, միայն այդ ժամանակ հնարավոր կլինի մարդու իրավունքների պաշտպանության ուղղությամբ կոնկրետ քայլեր անել։ Ոստիկանության պետը նշեց, որ խնդրի լուծումը պայմանավորված է նոր ոստիկանի ձևավորման և ոստիկանության գործունեության նոր սկզբունքների կիրառման հետևողականությամբ։ Վլադիմիր Գասպարյանն ընդգծեց, որ ոստիկանությունն այսօր բաց է հասարակության, քաղաքացու համար, իսկ գործունեությունը բոլոր առումներով հրապարակային է։ Ծեծի և խոշտանգումների դեպքերի առնչությամբ ոստիկանության պետը նշեց. Խոշտանգումները, ինչպես նաև հանցագործությունները թաքցնելը կամ քողարկելը ոստիկանության համակարգում մենք համարում ենք արտակարգ իրավիճակ, և երեք դեպքերով այն սկզբնական ժամանակաշրջանում մեր քաղաքականության մենք ոստիկաններ ենք քրեական պատասխանատվության ենթարկել ծեցի համար։ Եվ ես խոր համոզմունք ունեմ, որ եթե հանցագործությունը պետք է բացահայտվի ուժի կիրառմամբ ծեցով, ուրեմն ավելի լավ է թող չբացահայտվի այդ հանցագործությունը, որովհետև նման երևույթները բոլոր առումներով վնասակար են հենց առաջին հերթին ոստիկանության համար։ Ոստիկանության պետը հավելեց, որ հիմնախնդրի լուծմանն անկասկած կնպաստի ոստիկանության կարգապահական հանձնաժողովը, որի Անդրանիկ նիստը տեղի կունենա օրերս։ Հանձնաժողովը, որի կազմում ընդգրկված են հասարակական միավորումների ներկայացուցիչներ, կոչված է ապահովելու ոստիկանության գործունեության առավելագույնս պրոֆեսիոնալ, իրավաչափ քննություն ու վերահսկողություն, բացառելով ինչպես քաղաքացու, այնպես էլ ոստիկանության ծառայողի իրավունքների խախտումները։ Կարգապահական հանձնաժողովի ստեղծումն աննախադեպ քայլ է ՀՀ երկրներում և բարձր գնահատականի է արժանացել վերջերս Եվրոպայի խորհրդի և Եվրոպական միության համատեղ ծրագրի շրջանակներում կայացած Ստրասբուրգի կոնֆերանսում։ Ներկայացնելով մարդու իրավունքների պաշտպանության ուղղությամբ իրականացվող գործնական քայլերն ու ծրագրերը, Վլադիմիր Գասպարյանն ընդգծեց, որ Հայաստանի ոստիկանությունն ակնկալում է Եվրոպական հեղինակավոր կառույցների օգնությունը, մասնավորապես իրավիճակի ճիշտ վերլուծության ու գնահատման առումով։ Ունենք մի խնդիր, որ ես կխնդրեի, որ դուք ի գիտություն ընդունեիք, իմանայիք այդ մասին և օգնեիք այդ հարցում։ Մարդու իրավունքների իրավապաշտպան կազմակերպությունները շատ հաճախ գնահատականներ տալուց, զեկույցներ անելուց չճշտված կամ հնացած ինֆորմացիա են օգտագործում, և այդ Աքիլեսյան գարշապարը զեկույցներից զեկույց փոխանցվում է։ Երևույթներ, որոնք սկզբունքորեն լուծված է, բայց շարունակականություն է ունենում, որը որոշակի դժվարություններ է ստեղծում և կասկածի տակ է դնում օբյեկտիվության առումով։ Վլադիմիր Գասպարյանը հավաստիացրեց, որ ոստիկանության ղեկավարության համար ավելի տեսանելի են առկա խնդիրներն ու թերացումները և դրանց լուծման ուղղված գործողություններ են կատարվում, որոնք ավելի արդյունավետ կլինեն աջակցության դեպքում։ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարն հանրադարձավ նաև քաղաքացիական ակտիվիստների հետ տեղի ունեցած միջադեպերի գործերով քննության ընթացքին։ Վլադիմիր Գասպարյանը նշեց, որ հիշյալ դեպքերից 4-ն արդեն բացահայտված են, ինչի մասին հանրությունը պատշաճկերպով իրազեկվել է, և հավաստեց, որ մյուս դեպքերը նույնպես կբացահայտվեն։ Վլադիմիր Գասպարյանը նշեց, որ քաղաքացիական հասարակությունն այսօր հրաշալի գիտի իր իրավունքները, և ոստիկանները պարզապես չեն կարող կամայականություններ թույլ տալ, առավել ևս ոստիկանության ղեկավարությունը հետևողական է նման դեպքերը բացառելու հարցում։ Նիլս Մուիժնիեքսը շնորհակալություն հայտնեց Փարիջ տեղեկության համար և հույս հայտնեց, որ համագործակցությունը մարդու իրավունքների պաշտպանության բնագավառում կշարունակվի ու կխորանա։ Հանդիպան ընթացքում կողմերը քննարկեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր ևս։